Հարգելի գործընկերներ, ես կցանկանայի մի քիչ մոդել եմ ներկայացնել իմ պատկերացմամբ, ոնց է եղել մոդելը միջև Թավշյա հեղափոխությունը, ընկալումը ավելի ճիշտ, որտեղ մոդելի մասին վերջնական ներկայացում շատ բարդ է, ընկալումը եղել է, որ ինչպես շատ-շատ ոլորտներ, բնագավառներ, դատական համակարգը գեր կոռումպացված համակարգ է։ Եվ դա այնպես չի եղել, որ ինչ-որ թաքուն առանձին մարդիկ այդ սխեմայի մեջ են եղել, ինչ-որ չգրված տարբեր օրենքներով, դա թույլատրված այլ ոչ միայն այդ ոլորտում, ինչ-որ փուլերում դեպի եվրո խորհուրդ եւ այլն կամած, ինչ-որ բաներ վերջի փուլերում զգացվել է, բայց մոդել էին ա եղել, ընկալումը, որ եղել է կոռումպացված համակարգ։ Հիմա, երբ որ եղել է Թավշյա հեղափոխությունը եւ արդեն անվտանգության, արդեն այդ դա մերժվում է, բնական այդ նույն մարդիկ են, չէ՞, աշխատում, ասենք այդ նույն դատավորները չեն փոխվել։ Ելնելով անվտանգության խնդիրներից, որ այդ մարդկանց կփակեն, որ մարդկանց ուժեղ պայքար է գնում կոռուպցիոն եւ այլն, հիմա դադարել է, չկա, որտեվ 0.01% հավանականությունն էլ կա, որ անպայման եթե դա այդ երևույթը լինելու է, նրանք պարզ պետք է նկարագրեն։ Հիմա հիմնական իդեոլոգիական հարցը այն է, այդ նույն մարդիկ շարունակեն աշխատեն, թե չէ։ Այսինքն եղել է համակարգային կոռուպցիա, հիմա չկա համակարգային կոռուպցիա, բայց նույն մարդիկ են, ոչ միայն դատական համակարգում, այլև տարբեր համակարգերում, քավլիցի շատ բոլոր ոլորտներում էլ շատ պարկեշ մարդիկ միշտ էլ եղել են, կամ էլ եւ այլ եւ այլ։ Հիմա մենք ինչ ենք ուզում անենք, ասում ենք, այ եթե այն ժամանակ ինչ որ երևույթներ եղել, պետքա մենք մեխանիկորեն դնենք, ավլենք, գնան, թե նոր պայմաններում նոր սուբյեկտը արդեն ինքը նոր իրավիճակում հանդես գալի, պետքա փոփոխված աշխատի։ Սա համարում եմ իդեոլոգիական հարց, որին մենք չենք ադրադառնում։ Հիմա էլ կան պետական կառավարման համակարգում աշխատող մարդիկ, մեզ եւ ձեզ հայտնի, որոնք նախին փուլում աշխատել են, բայց այդպես հարցեր չի առաջանում, իսկ ինչի՞ հիմա վրա պետք է առաջանա։ Մենք հենց այնպես ուղղակի հանրային կարծիքի հիմա վրա ենք ասում, սա այսպես է եղել, նայեմ, իսկ ինչ գիտի, ով գիտի, թե ինչ է եղել։ Այսինքն խնդիր համար 1, այս հարցի պատասխանը պետք է տանք, խնդիր համար 2, իհարկե այդ տարիքային խնդրի մասին, որ ասացինք, ինքնանպատակ չի, պարոն նախարար, տարիքը, այսինքն ուզում եմ ասի, որ կյանք տեսած, կյանքի խնդիրները հասկացած, տարբեր երևույթներ հասկացած մարդիկ, ասենք Սերգեյ Մերգելյանը 21 տարեկանում պաշտպանել է տեխնացուական դիսերտացիա, բայց նա դոկտորական է տվել, ասենք կարող է ինչ-որ մի 30 տարեկանից հետո որևէ նոր բան ընդունենք, պայմանական եմ ասում, շատ չի ստեղծվել, ստեղծվել է 21 տարեկանում, միջով 24-25 տարեկան։ Հիմա ի՞նչ անենք մենք, մեր մոտեցումը սկզբից պետք է այդ հայեցակարգային իդեոլոգիական մոտեցումը մենք կարողանանք հստակ տանք եւ ասենք երկիրը որ գնում է, մենք այդ մարդիկ մեզ հետ միասին բոլորը ապրում են, այդ մարդկանցից մենք չենք հրաժարվելու, բայց ո՞նց ենք նրանց հետ վարվում եւ ի՞նչ պայմաններում։ Սա է ամբողջ հարցը, ես իմ ելույթը այդպես եմ կառուցում, կարծում եմ, որ որպեսզի մենք հակադրության մեջ չդնենք այդ կենսափորձը եւ այդ առաջարկը, միգուցե դուք ձեր ամփոփիչ ելույթում ասեք, պատրաստեք, որ ասենք թե մի 2 տարի կամ ինչ-որ մի բան հետ բերեք, լսեք ցայնի ինչ որ ասվում է, մի քիչ բան արեք, այդ պայմաններում կարող ասենք, օրինակ մենք մեր դիրքորոշումը կարող փոխենք, բայց ոչ միայն դա, ես հերո եմ մտքից, որ մենակ այդ տարիքով որոշենք մեր քվեարկության բովանդակությունը։ Ես խնդրեմ եզրափակիչ ելույթում նաև դուք անդրադառնաք դա իմ ասած մտքին, ինչ ենք անում, եղելա վիճակ, վիճակը փոխվել է, այդ նույն մարդիկ աշխատում են, թե չէ։ Սա ամենակարևոր հարցն եմ համարում։ Շնորհակալություն։